Երևանում սկսված Ստեփանակերտում շարունակված գիտաժողովը Արցախը բերել գիտնականների Ռուսաստանից, Մեծ Բրիտանիայից, Հայաստանից։ Գիտաժողովի շրջանակներում շուրջ 30 զեկույց է հնչեցվել։ Մոտավորապես 30 հոգի համաձայնվել է զեկույցներ տալ, ուղարկել են մի մասը իրենց զեկույցները, մի մասը երկու հոգի եկել են Ռուսաստանից, երկու հոգի եկել են Լոնդոնից, մեկը ուղարկեց Եվրոպայից Աշոտ, պրոֆեսոր Աշոտ Գրիգորյանը։ 100 տարի առաջ այս օրերին Բաքվում հայերի ջարդը իրականացվել, կատարված ցեղասպանություն էր ու բանթուրքական քաղաքականության շարունակություն։ Այդ մասին բարձրաձայնելու համար է կազմակերպվել գիտաժողովը։ Բոլոր հանցագործությունները, որը կատարվել է Ադրբեջանը, դա ոչ թե ջարդեր են, առանձին խուլիգանությունը, պոգրոմներ են եւ այլը, դա ցեղասպանական ակտեր են, եւ այդ ցեղասպանական պոլիտիկա սկսել է եւ ոչ մի ռոպեով չի կատարվել։ Արցախի իշխանությունների անունից գիտաժողովի մասնակիցներին ողջունել է Արցախի խորհրդարանի փոխոսնակ Վահրամ Բալայանը։ Նա կարևորել է գիտաժողովի թեմա հանդիսացող նյութը համահայկական ռեսուրսներով աշխարհի հանրությանը հասցնելու գաղափարը։ Իսկապես արդիական է նման թեմաների շոշափումը, գաղտնիք չէ, որ այսօր պատերազմը ոչ միայն ռազմիդաշտում է, այլ նաև գաղափարական ոլորտում, քարոշցության ոլորտում։ Եվ այս ասպարեզում մենք պետք է նույնպես մեզ դրսևորենք, և հաճելի է, որ նման գիտաժողովներին մեր այսպես եռանկյունին Հայաստանի Հանրապետություն, Արցախ Սփյուռքը իր մասնակցությունն է բերում։ Նաև բարոնուհի Քերոլայն Քոքսն է ողջունել Արցախում անցկացվող գիտաժողովը։ Նրա խոսքը լոնդոնաբնակ Կարեն Արևյանն է փոխանցել։ Այնինչ կատարվել է արցախահայության դեմ, բարոնուհին ևս ցեղասպանություն է որակել։ Ստեփանակերտի խաղաղ բնակչության վրա կեստոնն անընդրում նետելը ոչ այլինչ է, քան հայերի ոչնչացման քաղաքականության շարունակություն։ Հայատեսության այն մտնոլորտը, որ այսօր տիրում է Ադրբեջանում, բարոնուհին անընդունելի է համարում։ Արցախի գիտական կենտրոնի անունից գիտաժողովի մասնակիցներին կենտրոնի ղեկավար Ստեփան Դադայանն է ողջունել։ Մեզ համար պատիվ է կարևոր միջազգային համաժողովի շրջանակներում ընդունել ձեզ Արցախում։ Ակտուալ թեմա է։ 1918 թվականի ջարդերը շարունակվել են նաև հետագայում։ Կոլցո օպերացիան, Մարաղայի ջարդերը, Սումգայիթը, դրանք բոլորը Բաքվի ջարդերի շարունակությունն են։ Ողջույնի խոսքերին զեկույցներն են փոխարինել 1920 թվականի մարտի 23-ին Շուշայի հայության ոչնչացման դեպքերին Վահրամ Բալայան պատմաբանն է անդրադարձել։ Նա ինչու Շուշին թիրախ դարձավ, հարցի պատասխանն է փնտրել։ Շուշին տվյալ ժամանակաշրջանում հայկական երկրորդ պետության մայրաքաղաքն էր, որտեղ կենտրոնացված էր քաղաքական ինստիտուտները, երկրի կառավարման լծակները, ոչնչացնելով այդ ամենը նշանակում էր գլխատել երկիրը եւ ժողովրդին մատնել անտերության։ Մուսավաթականերին թվում էր, թե մայրաքաղաքը ավերված տեսնելով արցախայությունը կուսահակվի եւ թեվաթափ ժողովուրդը կհանձնվի Ադրբեջանի ողորմությանը, ասել կուզի կկլանի հայկական երկրամասը եւ վերջնականապես կլուծի իր խնդիրը։ Ինչու 1915 թվականին կատարվածը ցեղասպանություն է որակվում, 1918 թվականին կատարվածը ոչ, տարակուսանքով հարցնում է Կարեն Սիրունյանը ու գտնում, որ դրանք միակ երբ պիտի գնահատվեն։ Դրանք պանթուրքական քաղաքականության պարզ շարունակությունն էին։ Ուստի պետք է մտածել այս հարցի շուրջ, որովհետև այս երկու հատվածների նկատմամբ կատարված միևնույն քաղաքականությունը պետք է որակել միևնույն կերպ։ 1918 թվականին Ադրբեջանում իրագործված ցեղասպանությունը որպես համաթուրքական ծրագրի շարունակությունը դիտում նաև լոնդոնաբնակ Կարեն Արևյանը։ Ի դեպ, հնչեցված բոլոր ելույթներում այս միտքը ընդգծվել է։ Նաև այն մասին է խոսվել, որ հանցագործությունների նկատմամբ անտարբերությունը հանգեցնում է դրանց կրկնությանը, ուստի պարբերաբար տարբեր ատյաններից պետք է բարձրաձայնել այդ մասին։ Մարինա Մկրչյան, Տիգրան Գասպարյան, օր։